David Grigoryan եւ իհարկե ընկերներ։ Դե ի՞նչ։ David. Հայերեն թարգմանությունը դուրդ եկավ երկի։ Շատ։ Իսկապես։ Այո։ Իսկ ժյուրի կարծիքները քեզ դուր գալիս է քննադատությունը։ Այո։ Իսկ լավ խոսքեր։ Ավելի շատ։ Քո կարծիքով հիմա ավելի շատ լավ խոսքեր կլսես թե քննադատություն։ Չի գիտեմ։ Դե արի միասին իմանանք։ Լիլիթ։ Ուրեմն ասեմ, որ փորձից առաջ Դավիթի հետ մի քիչ պրոբլեմ ունեցանք, համերգից առաջ մի քիչ խնդիր ունեցանք, ասի Դավիթ, էլի վիճակի չեմ քեզ երկացնել։ Ինչի՞, որովհետև ասում ես, դու ասում ես մի բան, ինքը այն անում է բոլորովին ուրիշ բան, ու ես շատ եմ ափսոսում, Դավիթ ջան, որովհետև դու, ինչպես ասում են, ֆակտուրա, այսինքն քո տեսակը, բեմական տեսակը շատ լավն է, ես ուզում եմ վերջապես, դու մի քիչ բացվես, չգիտեմ, ասում էլ ինչ պիտի անեմ, Դավիթ, որ ստացվի այդ երգը, հա, այդ բաց երգեցողությունը, ոչ մի կերպ առաջնորդանից չենք կարողանում հանել, չէ՞, հիմա մենք այսպես խոսում ենք, էլի իրար հետ, բեմական շատ լավն ես, բայց դե պետք է փոխվել, վերջը պետք է անել այն, ինչ որ ուզում են քեզնից, հա, բալես, շնորհակալություն, եթե ուզում եք բեմում լինել, անպայման պետք է աշխատել ու ասեմ, որ շատ, համաձայնես ինձ հետ, այո, Սուսաննա Պետրոսյան, Դավիթը պոտենցիալ ունի երգիչ դառնալու, բայց շատ պետք է աշխատի, շատ, ինձ էլ խանգարեց ձայնախրտաբերումը, մի քիչ խանգարեց էմոցիան, մի քիչ երգի մեջ չէր Դավիթը, ավելի շատ ուզում էր ճիշտ նոտաներ երգել, բայց էներգիա չստացա ես Դավիթից, բայց ինքը կարող է էներգիա փոխանցել, ես դա նկատեցի, ուզում եմ, որ շատ աշխատես, ուզում եմ, որ մի քիչ ինքնակննադատություն ունենաս քո ներսում, այդ շատ կարևոր է, մի քիչ, ոչ ավել, շնորհակալություն, Արտյոմ, այո, Դավիթ ջան, ո՞ց ես, լավ, մերսի, դու, ասում եմ, որ շնորհակալություն, ասում եմ, որ ես բարի մարդ եմ, այտենց են ասում, ես հիմա քո վիճակը պատկերացնում եմ, երկու ստացած աշակերտի նման սկսում ենք վրետ խոսալ, բան, բայց համառությունը տեսնում են, գլուխը չես կախում, այդ լավա, բայց ես ուզում եմ, որ դու լսես, այն ինչ որ քեզ ասում են, ես էլ տեսա թերություններ, բայց շատ չեմ ասի, որ քո տրամադրությունը շատ չգնի, ինձ թվում է, դու գիտես ոնց երկեցիր, տեսել ես երկիշները, ասենք ձայնագրման ստուդիայում, երբ մենակ են այդ պավիլյոնում, մենակ իրանց համար երգում են, որ ճիշտ երգեն, այսինքն ինչ տեսք ունեն այդ ժամանակ, ինչ միմիկա ունեն, ոչ մեկին հետարքիս չէ, չէ, այդ ձևի երկեցիր դու, դու մեծ ես, երևում ես, բայց քո աչքերը ավելի մեծ են, ու մենք սա տեսնում ենք քո աչքերից, քո աչքերով դու չես համոզում ես, որ դու երգում ես, հասկանում ես, հաշվի չես լսես ամեն ինչը, Դավիթ, նա ինձ, մենք այսօր լսեցինք բազում քննադատություններ, բայց ես ու դու չենք ընկճվում, գիտես ինչու, ինչու, որովհետև ես քեզ հավատում եմ, ու քեզ հավատում է նաև մեր հանդիսատեսը, խնդրեք, այն ինչ որ ասացի դա հենց այնպես չէր, ես ու Դավիթը ասելու բան ունենք, առավել ևս ապացուցելու, իսկ եթե մեզ տալիս եք հնարավորություն ապացուցելու, ապա քվեարկեք Դավիթ Գրիգորյանի օգտին, իսկ նրա հերթական համարն է 06, Դավիթ Գրիգորյան, շնորհակալություն, Դավիթ, սպասիբո.